Ուրեմն շատ ժամանակներ առաջ ամեն ժամանակ կարելի ասել այդպես մի ալիք է բարձրանում եւ Քրիստոսի եկեղեցին անմասն չի այս ալիքին դիմագրավելու եւ ժամանակ առ ժամանակ երբ որ Սուրբ Գիրքը կարդում ենք սիրելի քուր երեխաներ տեսնում ենք որ Սատանան Քրիստոսին փորձում է Եվ փորձությունը գիտեք, երեք մեծ բան էր սկզբի փորձությունը, երբ որ տեսավ չկարողացավ հաղթարի, թողեց ու գնաց։ Բայց մշտական չթողեց, ժամանակ առ ժամանակ Քրիստոսին փորձում էր չարը։ Եվ մենք էլ որպես Աստծո զավակներ, մենք էլ մեր հոգևոր կյանքի մեջ ժամանակ առ ժամանակ փորձությունների ենք ենթարկվում։ Եվ շատ կարևոր է, որ մենք, երբ որ հանդիպենք այդ փորձությանը, ոչ թե տկարանանք ընկնենք, այլ Քրիստոսով հաղթող լինենք, ոնց որ մեր Տերը հաղթեց, եւ փորձության ժամանակ իրականության մեջ դրսևորվում է մեր իրական հավատքը։ Գիտեք, շատ հեշտ է, երբ որ մարդը նեղություն չունի, խոսա մի բանի մասին, որ դեռ իր գլխով չի անցել, եւ երբ որ հայտնվում է փորձության մեջ, տեսնում ենք, արդյոք ինչ որ խոսում էր կարողացավ նա պահի թե ոչ։ Եվ մեր Տերն էլ Հիսուս Քրիստոսն էլ մարդկանց սովորեցնում, ուսուցանում էր եւ ոժարական խաչի մահը հանձնարավ եւ տեսանք որ խաչի վրա կատարեց այն ինչի համար որ ինքը եկել էր որպեսզի մենք փրկություն ունենանք։ Փառք Աստծո այս բանի համար։ Այսօր թեման միգուցե շատերի համար շատ հաճելի թեմա չի, բայց ընտրել ենք թեման, որպեսզի խոսենք կախարդությունների, գուշակությունների Եվ մնացած հմայությունների մասին։ Ինչու տարիներ առաջ, երբ որ Սովետական Միությունը դեռ չէր թլվել կամ այդ թլվելու եզրին էր, ամեն տեսակի կախարդներ էին հայտնվել եւ տարիքոտ քույրեր եղբայրները կհիշեն, այդպես Չումակ անունով մեկը եկավ, Կաշպիրովսկի անունով մեկը եկավ եւ նման շատ-շատ, սրանք հայտնիներն էին, թե սրանց ճտերն էլ ինչքան անհայտ էին, դա էլ Աստված գիտի, բայց ժամանակ առ ժամանակ մեր ազգը, մեր եկեղեցին, մենք որպես քրիստոնյաներ ենթարկվում ենք նման հարցակումների։ Եթե ոչ, այստեղ նստածներս, բայց մեր մտերիմների, հարազատների մեջ կան մարդիկ, որոնք հաստատ վստահ են, որ ձեր հետ եկել խոսել են։ Բայց գիտեք, այս ինչ մարդ ապագան էր գուշակում, այս մեկը տարան թուղթ ու գիր բացողի մոտ, այս արեցին, այն արեցին, եւ մենք որպես քրիստոնյաներ պետքա դեմ կանգնենք այս չարիքին։ Բայց դեմ կանգնելու համար մենք մեր ուժով, մեր զորությամբ չենք կարող սիրելիներ, այլ Քրիստոսի զորությամբ, Քրիստոսի օգնությամբ մենք պետք է կարողանանք չարին դեմ դնել։ Եվ այսօր ավետարանական մի քանի խոսքեր պետք է կարդանք, եւ ինչու եմ այս բանը ասում, որովհետեւ վերջին ամիսները, եթե ոչ տարվա մեջ, մի նոր հեռուստահաղորդում են մարդիկ ցուցադրում, անունը դուք լավ գիտեք, եւ այդ հաղորդման մեջ տարբեր տեսակի նեղությունների, դժվարությունների մեջ անցնող մարդկանց կախարդներին տանում են դրանց տուն, որ բախտը բացեն, օգնեն, այդ նեղությունից դուրս գա, ապագան իմանան, նավսը հանեն եւ այլն։ Այնպիսի մի բան էր, որ առաջ գաղտնի էր արվում, բայց այսօր այդ աղբը նաեւ հեռուստատեսության միջոցով շատ-շատ մարդիկ կան, որոնք տեղյակ չեն հոգևոր դաշտի մասին, տեղյակ չեն դիվային զորությունների մասին, եւ այս մարդիկ դառնում են թիրախ։ Եվ մեզ, որ Աստված ընտրեց որպես քրիստոնյաներ, որ մենք աղ ու լույս լինենք այս աշխարհի մեջ, ահա շատ կարևոր մի քայլ, մի հնարավորություն, որ մենք մեր շրջապատի մարդկանց որպես Աստծո զավակներ զգուշացնենք, որ չարի ճանապարհը չբռնեն, զգուշացնենք, որ մարդիկ չընկնեն Սատանայի ծուղակը, ինչու այլապես չեն կարող դուրս գալ այդ վիճակից։ Մի քանի օր առաջ հրապարակում այդպես հարբեցողների մի խումբ էր, մեջնը ռուս մեկը, ռուս կար մեջները, այդպես շատ ծանր վիճակի մեջ, ռուսերեն լեզվով բոմժեր են ասում, մոտեցա իրանց, ասի, տղեկ ջան, ինչի եք էս հալին, ինչի եք էս օրին, մեջներից մեկը սկսեց ընդվզել, հասկանում էր ինչի մասին է խոսքը, ասի, դեմքիս նայի, չեմ ուզում նայեմ, չեմ ուզում, հիմա այս հայոյում վատ բառեր ասում ընկերներին, ասում է, հելեք այդտեղից եկեք իմ հետևից, այդ երկու օքին մնացին, ասի, գիտես, որ Աստված կա, գիտես, որ ես չգիտեմ, դու ինչ կյանքով ես ապրել, ինչի ես հայտնվել ես վիճակում,
Ասի չարից ազատագրող զորությունը մենակ Տերն է։ Հիսուսի անունը կարաս կանչես, այս սխալ ճանապարհը թողնես, խնդրես Աստված քեզ օգնի, որ այս ծանր վիճակից դուրս գաս։ Լսեց, այդ մի ընկերը նորից կանչեց, տարան, հեռացան, գնացին։ Ես չգիտեմ հիմա այդ մարդու կյանքում ինչ կլինի, բայց այդ պահին սրտիս մեջ, որ աղոտ քարեցի, սրտիս մեջ այս էր հարցը, որ կարողացա այդ կարճ ժամանակի մեջ այդ մարդուն ասել, որ այս վիճակից ելք կա, եւ ընտրությունը քո ձեռքերի մեջ է։ Եթե դու ուզենաս, կարաս ազատագրվես, եթե չուզենաս, սատանայի գերության մեջ կմնաս։ Եվ իրոք այնքան ծանր էր սրտիս, նայում ես առողջ տղամարդիկ, բայց սենց տրյապկի նման կերպարանք ունեին, փալասի նման, կներեք կոպիտ բառ եմ ասում, այդպես օրորվող արդեն մտքները բռնված, մթագնած, էսը սատանան ոչ մեկի այս աշխարհի մեջ չի խղճում, ոչ մեկի։ Մարդ այս աշխարհում, կարելի ասել, ոչ մեկի պետ չի, բացի Աստծուց։ Չար աշխատում Աստծո ստեղծագործությունը ավերի, փչացնի, հավասարացնի զրոյի, Աստված էլ գալիս է այդ ավերակները, որ նորոգի։ Մենք ամեն մեկս այստեղ նստածներս ո՞վ ենք։ Կյանքում այդպես բռնված, սնահավատության մեջ, գուշակների ձեռքը ընկած, շատերս, հա, այսպիսի կյանք էինք ապրում։ Եթե Տերը չլիներ, եթե Տերը չգար, մեզ չազատագրեր, մենք կմնայինք այդ ճահիճի մեջ։ Առաջի խոսքը, որ ուզում եմ ընթերցել, սիրելիներ, սա Դանիելի մարգարեությունն է, և ուզում եմ կարդալ Դանիել 2-րդ գլուխ, ուրեմն 1-ից 2-րդ տները, ասում է, իր թագավորության 2-րդ տարում Նաբուկոդոնոսորը երազ տեսավ, և նրա հոգին ցնորվեց, ու քունը փախավ նրանից, և թագավորը ասաց, կանչեցեք գուշակներին, մոգերին, կախարդներին, քաղդյաններին, թագավորին պատմելու իր երազը։ Եկան և կանգնեցին թագավորի առաջ։ Հետաքրքիրը, ուրեմն բոլորը լավ գիտեք այս պատմությունը, երազը տեսնում Նաբուկոդոնոսորը և ասում է, բոլոր կախարդներին, գուշակներին կանչեք։ Մեզ չթվա, թե սրանք ստից կախարդներ են։ Ես ուզում եմ ձեր աչքի առաջ մի տեսարան հիշեցնել, երբ որ Մովսեսը գնաց Փարավոնի առաջ, և Իսրայելի համար պետքա Փարավոնից խնդրել, որ արձակի ժողովրդին, ինչ եղավ, Աստված ասել էր, գավազանդ քցես, օձ ա դառնալու, ինչ արին, մոգերն էլ եկան, կարողացան իրանց զորությունը ցույց տալ, իրանց գավազաններն էլ օձ դարձավ, բայց ինչ եղավ, Մովսեսի օձը կերավ դրանց։ Սատանան այսօր լուրջ զորություն ունի, և շատ մարդիկ ասում են, «Ահ, պետք չի դրա մասին իմանամ, ինձ ոչ մի բան չի կպնի, չի լինի»։ Երանի մենք ամուր հավատք ունենանք Աստծո վրա, այո, սա ուրիշը, բայց երբ որ մենք չարի հետ կատակ ենք անում, մեղքեր ենք գործում, չենք զղջում, չենք ապաշխարում, մեզ թվում է մի փոքր սուտը կասեմ, կամ մի փոքր այս գուշակությունը կնայեմ, այսօր շատ տարածված է երեխաների շրջանում, համացանցով կոմպյուտերային դիվային խաղեր կա, որ մեր երեխեքը խաղում են, շատերս կարող ասենք, դե երեխա է, իր համար խաղում է, բայց չենք հասկանում, որ այդ խաղը վաղը չարիք է դառնալու այս երեխայի գլխին։ Մենք չենք հասկանում, որ այդ խաղերի միջոցով լուրջ վախեր է անցնում երեխայի մեջ, դևեր են անցնում մեր մեջ, եթե թույլ ենք տալիս, և էսի շատ կարևոր է։ Եվ ինչ կապ ունի, որ ժամանակն ա եղել, չարը, սատանան շատ լավ փորձ ունի մարդկանց շեղելու, խաբելու և իր ծուղակը կցելու։ Եվ ահա այստեղ էլ հսկա մի թագավորություն, և մեզ չթվա այս Նաբուկոդոնոսորը, որ աշխարհի տիրակալ էր, հենց ընենց մաներմուներ, մոգեր, կախարդներ ու հմայողներ էր ձեռքի տակ պահում։ Ոչ, աշխարհի ամենահզոր կախարդները իրա ձեռքի տակ էին, բայց եկավ պահը, երազ տեսնում, ասում ասեք, և տեսնում ենք չեն կարողանում, ինչ են ասում 10-րդ համարից։ Կրկին պատասխան տվեցին քաղդեացիները թագավորի առաջ և ասեցին, երկրի վրա չկա մի մարդ, որ կարող է հայտնել թագավորի խնդիրը, քանի որ ամեն մեծ թագավոր և իշխան այսպիսի բան չի հարցնում գուշակի, մոգին և քաղդեացուն, որովհետև բանը, որ արքան հարցնում է, ծանր է, և չկա ուրիշ մեկը, որ այն պատմի արքայի առաջ, բացի Աստվածներից, որոնք
բնություն չունեն, որևէ որոնք բնակություն չունեն, որևէ մարնավորի մեջ։ Հլի ինչ են ասում կախարդները։ Սա մեր խելքից վերա։ Այո, մենք երբ որ կարդում ենք Մաթեոսի ավետարանը, տեսնում ենք, որ Տեր ասեց, ամեն իշխանություն ու զորություն ինձ ա տրված, թե երկնքում և թե երկրի վրա։ Այսօր ցանկացած կախարդի, գուշակի, հմայողի զորությունից վերև աստվածային զորությունը կա։ Տարիներ առաջ ընկերոջս հետ դուրս է եկել Երևան զբոսնելու, և տեսնեմ աղջիկների մի խումբ մանկավարժական համալսարանի մոտ հավաքվել են, և այս ընկերոջս հետ մոտեցանք, տեսնեմ մի մարդ, այդպես ոտքի ինվալիդ էր իրա, նստած, գուշակություն անում աստղերով և այլն, այս աղջիկները հարցնում են, բա իմ ապագան, իմ ապագան, այս ընկերս մի քիչ չարաճճեր, այս էլ ասաց, դե իմն էլ ասա, ասաց, քեզ սպանելու են, այսի խառնվեց իրար, նայեց դեմքիս, ասաց, Լևոն, նայի, ինձ էլի ասել են, որ ինձ սպանելու են, հիմա այդ տղեն կա, էլի չեն սպանել, ասաց, այ տղա, այսի խափում ա, դու մի հավատա իրան, չէ ու չէ, այս հետաքրքիր դեպք էր կատարվել մինչև այս, գնացել էր քյավար մի հատ գուշակի մոտ, ասել էր այս գուշակը, Լևոն անունով մի հատ ընկեր ունես, քեզ հավատարիմ ա, էսի եկավ մեր տուն, փաթաթվել ա ինձ, դու իմ հավատարիմ ընկերն ես, ասում եմ ինչ ա եղա քեզ ախպեր, ասում ա ինձ գուշակը ասել, այ տղա հետդ ապրում եմ, չես տենում ընկերդ եմ, դի գուշակը ասել, որ ընդունեի հավատարիմ եմ քեզ թե չէ, այսինքն մարդը ինչ հետաքրքիր ա, ում ճանաչում ա իրան, չի վստահում, գնում մի հատ կախարդի ասածը հիմք ենք ընդունում, անծանոթի ասածը հիմք ենք ընդունում, և ես գուշակին ժամադրեցի ես հաջորդ օրը, ասի հետդ խոսալու բան ունեմ, ուզում եմ գաս, գնացինք, նստեցինք, ես եմ նստել ընկերս ու ինքը իմ դիմաց, ասեցի հենց հիմա գուշակի դե, ինչ է իր ասում, ասես չեմ կարա, ասեցի այո չես կարա, որովհետև սատանի զորությունը չի կարա Աստծո զորության դեմ, էսի գլուխը կախեց, ասեց, բա ես հիվան տղա եմ, պետքա փող աշխատեմ, շատ բարկացավ վրեն, տաքարյուն ջահել երիտասարդ դե այդ ժամանակ, ասեցի չես ամաչում, արա դու փող ես ուզում աշխատես, խես մարդկանց ճակատագրերի հետ խաղում դու, բա ես հիվան տղա եմ և այլն, ասեցի այսու հետ էլ էտենց բան չանես, էստեղ են ընկերս տեսավ, որ իրոք էսի բան չկարողացավ խոսա ու թողեցին գնացին, ինչ եմ ես բաները ասում, ես ով եմ, ես ես վկայությունը պատմում եմ ձեզ, որպես անարժան մեկը, որ տիրոջ զորությունն էր, ես այդ ժամանակ չգիտեի ինչ ա, բայց շատ-շատ ասում է Տեր Աստված, իրոք թողքո զորությամբ ես աշխարհի մեջ չարը պարտություն կրի, և ես ուզում է, որ իրոք, ոնց որ առաքյալները ասում են, ամեն բան գերի ենք դարձնում Քրիստոսի գերազանց գիտության համար, ուզում է, որ իրոք, սիրելի քույր եղբայրներ, այդ իմ ընկերն էլ և առհասարակ, որ այս խավար աշխարհի մեջ լույսը միշտ հաղթող լինի։ Եվ տեսնում ենք այս Նաբուկոդոնոսորի մոտ էլ զարմանալի բան, մոգերը կախարդները իրանց վերանով ասում են, ես չեմ կարա։ Հիմա այն մարդու, որ հայտնվում է կախարդների տիրույթում, գուշակների տիրույթում, կոպիտ ասած, ինչ տարբերություն այն ճանջին, ճանջի համար ինչ օգուտ, որ ճանջը սև սարդի թակարդն է ընկել, թե սպիտակ սարդի, ասեք տարբերություն կա, ոչ, սարդ են երկուսն էլ ուտելու են իրան, հիմա շատ մարդիկ գնում են այս ինչ գուշակի մոտ, աման ճիշտ ասեց, հետո գնում են այն ինչ գուշակի արածը քանդողի մոտ, էլ չգիտեմ, որ հերթով ինքը ընկած է ծուղակների մեջ, այս ծուղակից հայտնվում է այն ծուղակը, այն ծուղակից են, և հիմա շատ կախարդներ ինչ են անում, թվացյալ սրբի նկար, աստվածաշունչ և այլն դնում են, որ մարդկանց մոլորեսն են, եթե դևի շորերով մեր դեմ դուրս կան, կփախնենք, էլ չեն գնա այդտեղ։ Տարիներ առաջ մի թերթ կար, անունը Գինդ, հայտարարություն կար, կախարդներն էլ էին այդ հայտարարություն տվել, մեկ է կարդամ, տեսնեմ մեկը գրել ա, վերջի օրերի աստվածամայր, տիկին, էսինչ, էսինչ, օհո, ասի իրը գնալու եմ տենամ, էսովա, որ իրան տիրամոր տեղն ա դրել, եղբայրներից մեկը այդ աղոտ քարեցին, գնացինք, ուրեմն տեսնեմ բավականին թվով մարդիկ, ի զարմանս մեզ, որ կախարդների ծառայությունից օգտվում են գաղտնի, դուրը ծեծեցինք, դրան վրա գրված է, ով որ մկրտված է, ով որ քիմիայ է արել, չգիտեմ, սենց մի քանի կետեր, ասում է դրանց չեմ ընդունում, օհո, ասի ինչի, մկրտությունը ինչի է կարևոր պայման, հիշեք, ասում է մկրտվելով ինչ է լինում,
Արդարանում ենք, սրբվում ենք մեղքերից, ազատվում ենք դևերից։ Մենք շատ ծնողներ կասում ենք, ձեր երեխեքին մկրտել եք, չէ, հենց ժամանակ կա։ Դու ես ժամանակը որոշում, հարգելի ծնող։ Բա դևերի զորությունը, որ վաղ երեխուդ վրա աշխատեն, ի՞նչ ես անելու։ Իսկ բոլոր այն ծնողները, ովքեր տարել են ժամանակին, մկրտել են իրանց երեխաներին, բայց արխային են ընկել, չեն մտածում, որ այդ մկրտության ուխտը մի հատ պայման էլ ունի, ծառայել Աստծուն։ Չեն մտածում, որ իրանց երեխաներին մկրտելուց հետո պետքա հոգևոր կյանքով աճացնել, օգնել, որ այդ երեխան քրիստոնեական դաստիարակություն ստանա, պատարակներին հաճախի, աղոթներին հաճախի, հոգևոր միջավայրում մեծանա, ընտանիքի մեջ Աստծո խոս կարդա, աղոտ քանի։ Սա կարևոր պայման է, մենք արխային չընգնենք, մկրտված է մեր երեխեն, վերջ, էլ չարի զորությունը չի կպնի։ Բա որ մեր երեխեն գնա մտնի վատ խաղերի մեջ, այսօր դպրոցական տարիքում լսում ենք շատ երեխաներ ծնողներից գաղտնի, գուշակություններ են անում, և այլն, և այլն։ Բա սա մեր համար լուրջ մարտահրավեր չի, սիրելի քույր երեխաներ, որ մենք ուշադիր լինենք մեր ընտանիքների մեջ, ուշադիր լինենք մեր հարազատների մեջ, և մեր բարեկամները, սիրելիները, մտերիմները, երբ որ տեսնում ենք նման շեղումներ են ունենում, գնանք ժամանակին ձեռքը բռնենք, թույլ չտանք սայթաքեն։ Ու այսպես էս կինը, երբ որ դուռը բացեց, սատանայի աչքերով մեկս է, ինչ եք ուզում, ինչ եք եկել, ասի դուք մոլորեցնում եք մարդկանց, ով ա ձեզ թույլ տվել, որ այդպես բան անեք։ Այդքան կանգնածների մեջից մի հատ աղջիկ, որ ծանր հիվանդ էր, և ես մեր եղբոր կինն էլ ժամանակին այդ հիվանդություն ուներ, կանչեցինք, խոսեցինք, այդ իրաքայլից հրաժարվեց, բայց մնացածները կանգնած հերթի մեջ, մենք զգուշացրեցինք, որ սա չարից է, չի կարելի, բայց այդ մարդը գնացե և լսում էր։ Տիրոջ խոսքը, սիրելիներ, զարմանալի բան է ասում, Ղևտացիների թղթում 19-րդ գլուխ 31 տուն ասում է հետևյալը. «Վհուկներին մի հետևեք, և հոգե հարցուկների հետ մի առնչվեք, որպեսզի նրանցով չպղծվեք, ես եմ Տերը, ձեր Աստվածը»։ Հաջորդը նաև ուզում եմ ընթերցել երկրորդ օրենքի գրքից 18-րդ գլուխ 9-13 համարը։ Տեսեք ինչ է ասում Տերը. «Եթե մտնես այն երկիրը, որ Տեր Աստվածը տալու է քեզ, չյուրացնես այդտեղ ապրող ազգելի գարշերի սովորությունները»։ Ուրեմն Աստված Իսրայելին է ասում, քեզ տանելու է մի երկիր, բայց այդ երկրում ապրող մարդիկ կան, գարշերի սովորություններ ունեն։ Հիմա մենք ասում ենք քրիստոնյա ազգ ենք, քրիստոնյա մարդիկ ենք, բայց մեր հարևանների մեջ կտեսնենք կախարդներ կան, չար բաներ խոսողներ, մտածողներ, անողներ։ Աստված մեզ դրել է այդտեղ որպես լույս, որ աղոթքով այդ չարի զորությունները խափանվի։ Մենք իրանց սովորությունները չվերցնենք, գնում ենք սուրճ խմելու, հա լավ, բաժակս նա ինչ պտի լինի, մեկա չեմ հավատում, ընգար իրա սովորության մեջ, բայց Աստված քեզ ասել էր, այդ բաժակի փոխարեն դու էլ հանի Աստծո խոսքը, կարդա այս համարը, ասա հետևյալը, ձեր մեջ ասում է թող չգտնվի այնպիսի մեկը, որ իր տղան կամ դստերը կրակով զոհի, կախարդություն կամ գուշակությամբ զբաղվի, թրչուններին նայելով կանխագուշակումներ անի, մոգություններ անի, վհուկ կամ մեռելահմա լինի, մեռելների հետ խոսով, մեռելներին կանչող, ոգե հարցությամբ զբաղվի, որովհետև տիրոջ համար պիղծ է նա, ով զբաղվում է այսպիսի բաներով, այսպիսի գարշելի բաների համար Տերը նրանց վերցնում է քո առջևից, տիրոջը քո Աստծո առջև կատարյալ պետք է լինես, նայեք, ինչքան էլ պուպուշ դեմքով, սրբի նկարով, խաչով մեկը կհայտնվի գուշակություն կանի, տիրոջ խոսքը հակառակ բան չի ասում, գարշելի են դրանք տիրոջ առաջ, Տերն է ասում, այդ տեսակ բաներ անողները իմ առաջ գարշելի են, և մենք որպես Աստծո զավակներ զգուշ լինենք նման մարդկանց հավանություն տալու։ Շատ կարևոր ասա, սիրելիներ, կախարդներ կան կախարդություն են անում, տալիս են այդ մարդուն, ասում են տար եկեղեցու պատի մեջ մտցրա, պատարակի ժամին գնա եկեղեցուց մոմար, բեր ես ես կանեմ, թվում ա թե ըհը ասեց գնա եկեղեցի, թվում ա որ վա եկեղեցուց մոմ ուզեց, ես արեց, շատ զգուշ լինենք, դևերը շատ նուրբ,
ձևի սկսում են ազդել մարդկանց վրա, ինչի, որ ամեն մեկին բռնեն։ Հերիքա մարդը բռնվի, վերջ արդեն, դու դառնում ես չարինը։ Առանց Տիրոջ զորության չես կարող ազատագրվես։ Եվ վերջի համարը, որ Դանիելից ուզում եմ ընթերցել, երկրորդ գլուխ, դարձյալ սիրելիներ, տեսնենք այս կախարդները ինչ էին անում, ուրեմն 27 և 28 համարները, տեսեք ինչ է ասում։ Դանիելը պատասխան տվեց թագավորի առջև և ասաց, այդ խորհուրդը, որ արքան հարցնում է, իմաստունները, մոգերը, գուշակները, հմայողները չեն կարող պատմել արքայի առաջ, այլ կա Աստված երկնքում, որ հայտնում է խորհուրդները և ցույց տվեց Նաբուկոդոնոսոր արքային, ինչ որ լինելու է վերջի օրերում։ Երազը և քո գլխի տեսիլքը, քո անկողնում այս է արքա, ու պատմում է տեսիլքը։ Ուրեմն, հիշենք, ինչ նեղության մեջ կլինենք, սիրելիներ, Աստված վերա ամեն տեսակ չարի զորությունից։ Քրիստոսի առաջ դիվային զորությունները ընկնում էին, աղաղակելով դուրս էին գալիս դիվահարների մեջից, սիրելիներ։ Հիմա ես ում դիմեմ, գնամ ընենց մեկին, որ Աստծո զորությունից ցածր զորություն ունի, թե դիմեմ երկինք երկի ստեղծող Աստծուն, որ կարա ազատագրի հուրհավիճեմ։ Սա շատ կարևոր բան է։ Քույրերից մեկին երազով հայտնվում է Աստված և ասում է, քեզ իշխանություն եմ տալիս կոֆեի բաժակ նայելու։ Այս քույրը եկեղեցի գնացող քույր է լինում։ Քնից վերա թռնում, բացում այն հատվածը, որ քիչ առաջ ձեր համար կարդացի, որ գրած է, ամեն գուշակություն, կախարդություն, այս բաներ անողները պիղծ են Տիրոջ առաջ, ծունկի ագալի, մեղա ագալի, ասում է, հետիս անցի Սատանը։ Սատանան լուսափայլ հրեշտակի նման կարա հայտնվի։ Այսօր մենք շատ տեսիլքներ ենք տեսնում, բայց արդյոք այդ տեսիլքի մեջ Աստվածը, բայց արդյոք այդ երազի մեջ Տերը քեզ ասեց անես։ Եվ եթե մենք Աստծո խոսքը չկարդանք, եթե մենք հոգևոր կյանքով չապրենք, եթե մենք մեր հայրերի խրատները անտեսենք, մեր եկեղեցու ժառանգությունը անտեսենք, մենք ո՞նց կարանք իմանանք այդ չարն էր խոսում, թե Աստված։ Շատ զգուշ լինենք, ամեն սպիտակ շորով հայտնված մարդ Աստված չի մեր երազի մեջ։ Սատանան ասում է լուսափայլ հրեշտակի նման, ինչ անում, կարա երևա։ Մարդիկ այսօր գնում են կախարդների մոտ, մահացած քրոջս հոգին կանչի, և թվացյալ գալիս է, քրոջ ձայնով խոսում է, դևն է գալի քո քրոջ ձայնով խոսում, ոչ թե քո քույրը։ Մենք շատ զգուշ լինենք, և այդ կախարդներին նայում ես, նողկալի վիճակի մեջ են։ Նախկինում, երբ որ կախարդ էր մահացել, չեն թողել գերեզմաններում թաղեն, տարել են գերեզմանից դուրս, դեմքով ներքև թաղել են հողի մեջ, չեն թողել ընդհանուր գերեզմանի մեջ, որտև մարդիկ հավատացել են մեռելների հարությունը լինելու։ Եվ այն մարդիկ, ովքեր իրենց չար գործերից չեն դադարում, մենք հեսա վերջում կկարդանք Աստծո խոսքից, թե ինչ է սպասում այդ տեսակ կախարդներին։ Հաջորդը, սիրելիներ, ուզում եմ ընթերցել, միասին կարդանք Գործ Կառաքելոց 8-րդ գլուխը։ Այսօր մի քիչ կարևոր ընթերցումներ ենք անում, Աստծո խոսքը շատ կարևոր է, ոչ թե իմ խոսք, այլ թող Տիրոջ խոսքը ամենքի սրտին կպնի, սիրելիներ։ Ուրեմն 8-րդ գլուխ, 9-ից 13-րդ համարները։ Սիմոն Մոգը, Սիմոն անունով մի մարդ կար, որ այդ քաղաքում նախապես մոգություն էր անում և զարմացնում սամարացի ժողովրդին, իր մասին ասելով, թե ինքը մեծ մեկն է, փոքրից մեծ բոլորը նրան էին նայում ու ասում, սա է Աստծո զորությունը, որ մեծ է կոչվում։ Միշտ այդ կախարդները, դևին ծառայողները, հետևորդներ ունեն, սիրելիներ, ու ավելին ասեմ, շատ հետևորդներ ունեն։ Տիրոջ խոսքը ասում է, քիչ են նրանք, որ նեղ ճամփով են գնում, և ասում է, շատ որ են նրանք, որ լայն ճամփով են գնում։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը։ Ուրեմն եկեք ջանք անենք այդ քչվորների մեջ լինենք մենք։ Մենք էլ, մեր ընտանիքներն էլ, մեր քույրեր, եղբայրներն էլ, մեր հավատակից ժողովուրդն էլ, այդ նեղ ճամփով մենք գնանք։ Ուրեմն ասում է Սիմոն Մոգ անունով մեկը, բոլորը գիտեին երևելի մեկն է, հրաշքներ անում, մեծ բաներ են աշճանի, որ ասում են, սա Աստծո զորությունն է երևի։ Ասում է, ակնացում էին նրանից, որովհետև երկար ժամանակ է մոգությունով զարմացնում էր նրանց, բայց երբ հավատացին Փիլիպոսին,
որ Աստծո արքայության եւ Հիսուս Քրիստոսի անվան մասին էր ավետանում, կինդ է տղամարդ, բոլորն էլ մկրտվեցին։ Սիմոնն ինքն էլ հավատաց եւ մկրտվելով մշտապես Ֆիլիպոսի հետ էր։ Նա տեսնելով այս նշանները եւ մեծամեծ զորությունը, որ կատարում էին, զարմանում էր։ Տեսեք, մոգ մեկը, դե այդքան քո զորությունը հրաշքներ էր անում, զորավոր էր, ես ո՞նց է չոքեցիր Աստծո զորության դեմ, ու փառք ասում, այո, փառք ասում, որ սատանայի ոչ մի զորություն չի կարա Աստծո զորության դեմ, սա մեծ բան է, սիրելիներ, եւ ամենահասարակ քրիստոնյաներ, երբ որ վատ երազ ենք տենում, վախենալու երազ ենք տենում, չար բան է անցնում մեր մտքով, մեր սրտով, մեր աչքերի դեմով, մեր ականջներով, մենք խաչակնքենք, ասենք, Տեր Հիսուս Քրիստոս, պահի մեզ, մեծ զորություն է իշնում, երբ որ Հիսուսի անունն ենք տալիս, որովհետև ասում է, չկա ոչ երկնքում, ոչ երկրի վրա մի անուն, որով կարող լինի մարդը փրկվի, որն է Հիսուս Քրիստոսի անունը, շատ կարևոր է սա, հոգևոր կյանքիս մեջ նոր էի առաջի քայլերը անում, երիտասարդ տղա էի, նորադարձ, եւ գնացել եմ առաջի անգամ եկեղեցի, մեկը մի հատ աղջիկ տեսա, սենց դիվահար վիճակի մեջ, առաջի փորձառությունս է, հիմա այս աղջկան ասում եմ, քուր ջան, մի հատ ասա Հիսուս Քրիստոս, չի կարում ասի, պատարակը վերջացավ, ասի, արի գնանք, մի հատ մարդ կա, քեզ հետ ծանոթացնեմ, Եկանք Համլետ եղբոր մոտ, ասի Համլետ եղբայր, ասում եմ ասա Հիսուս Քրիստոս չի կարում ասի, դե նորադարձ եմ էլ շատ գիտեմ չարի զորությունի ինչա, սենց ժպտաց Համլետ եղբայրը նայեց դեմքից ասես տղա ջան, գիտես ամեն մարդ կարա Հիսուս Քրիստոս ասի, եւ այդտեղից հասկացա, որ սատանան լուրջ կարա մարդուն բռնի, որ մարդը անգամ չկարանա Հիսուսի անունը տա, դրա համար միշտ խոնարհվենք Աստծո զորության առաջ, սիրելիներ, միշտ մեր տիրոջ ոտքերի առաջ ընգնենք, մենք ողորմելի մարդիկ ենք, ես սպորտսմեն եմ, տեկվանդոյիստ եմ, ոչ իմ սև գոտին, ոչ իմ տեկվանդոն, որ սատանային հանդիպեմ, ինձ ոչ մի օգուտ չի տալու, ով ուզում ես եղի, ուզում ես բրուսնին եղի, մենակ Հիսուսի խաչին փարվելով է, որ մենք կարանք ազատվենք չարի զորությունից, ուրիշ ոչ մի զորություն չկա, ոչ մի, հաջորդ հատված ուզում եմ կարդալ Գործ Խառաքելոց 13-րդ գլուխ 6-12-րդ տները, սիրելիներ, ասում է, շրջելով ամբողջ կղզին մինչև Պաֆոս, այնտեղ գտան մի մոգ, մի հրյա, Սուտ Մարգարեի, որի անունը Բարեհես էր, նա բդեշկի փոխանորդ Սերգուս Պողոսի հետ էր ապրում, որը իմաստուն մի մարդ էր, Սերգուսը աղաչելով Բարնաբասին եւ Սողոսին, կամենում էր լսել Աստծո խոսքը, բայց նրանց դեմ դուրս եկավ եղիմաս մոգը եւ ուզում էր բդեշկի փոխանորդին հավատից շեղել, իսկ Սողոսը, որ նույն Պողոսն էր, Սուրբ Հոգով լցված, նայեց նրան եւ ասաց, դու որ լի ես ամեն նենգությամբ ու խորամանկությամբ, որդի սատանայի, թշնամի ամեն արդարության, տիրոջ ուղիղ ճանապարհները շեղելուց չես դադարելու, եւ արդ ահա տիրոջ ձեռքը քեզ վրա է, կույր կլինես ու միար ժամանակ արև չես տեսնի, անմիջապես նրա վրա մեգու խավար իջավ եւ խարխապելով առաջնորդող էր փնտրում, այն ժամանակ բդեշխի փոխանորդը պատահածները տեսնելով հավատաց, զարմանալով տիրոջ վարդապետության վրա, տիրոջ զորությունը, առաքյալը մի հատ խոսքը ասում, կուրանում այս մարդը, Սուտ Մարգարեներ էին, միշտ հիշենք, սիրելի քույր երեխպայրներ, քանի այս երկրի վրա ապրում ենք, ժամանակ առ ժամանակ Սուտ Մարգարեներ են ի հայտ գալու, պատերազմի ժամանակ էլ շատ Մարգարեներ ի հայտ եկան, բաներ խոսեցին, բայց պապանձվեցին իրենք, իրանց ասասները չեղավ, շատ ես չեմ զարմանում դրա վրա, այլ զարմանում եմ բոլոր այն առողջ քույր եղբայրների վրա, որ մի օր մեկը համացանցում գուշակություն էր արել ու չէր կատարվել, հիմա մեկը ասում է, ինչի եք այպանում այդ քրոջը, ինչ անենք, որ չի եղե ասածը, իե, ուրեմն Աստծո անունից խոսա, Սուտ դուրս գա ու ասում է, ինչ եք ասում, ու ասում են, ովքեր մարնավոր քրիստոնյաներ, ովքեր եկեղեցի են հաճախում, ովքեր չգիտես տարիների հավատացյալ էին, բայց արդյոք դուք Աստծո խոսքը չգիտեք, չէ՞ որ տիրոջ խոսքը ասում է, եթե մեկը տիրոջ անունով
մարգարեություն անելու չկատարվեր, պիտի լուր մնար, տանեին քարկոցային դրան։ Ուրեմն ամեն ժամանակ էլ կախարդներ, կեղծ մարգարեներ, շեղողներ լինելու են մեր կյանքում։ Եվ այդ շեղողները սիրելի քուր երեխաներ, կարա լինի մեր ընտանիքի ամենամտերիմ անդամը, կարա լինի մեր հարազատը, մեր բարեկամը։ Ես նորադարձ էի, երբ որ պետք է գայի տուն, եղբայրը ասեց, հիշի, հիմա Սատանան ամեն ջանք անելու է քեզ հավատքի կյանքից որ գցի։ Եվ քո ամենամտերիմներով ա վրեդ հարձակվելու, ասեցի, ի՞նչ մտերիմով պիտի հարձակվի։ Եկա տուն, ես մերս իմացավ, որ հավատացյալ եմ դարձել, գլուխը բռնեց, վայ մամա ջան, կորանամ ես, գիտեր աղանդավոր եմ դարձել, ասի, մամ ջան, բա ինչ եք տարել մկրտել, հիմա իսկական Քրիստոնյա եմ դարձել, հիմա ես տեսնեմ, մերս ասում է, թող այդ ինչ, այդ ով քեզ հավատացյալ դարձրեց, ասում եմ, մամ, Աստված ասում է, պատվի քո հորն ու մորը, մեր ջան, ես քեզնից ներողություն եմ խնդրում, քո պայուսակից շատ փողեր եմ գողացել ես։ Մերս նայեց դեմքի սենց ա, ոչինչ, էլի գողացի, բայց առաջվա Լևոնը դարձի, որ ասի, ու հասկացա, որ Սատանան իմ ամենամտերիմի միջոցով նորից ինձ ասում է, անցի հին կյանքիդ, հին կյանքդ շատ լավն էր։ Եվ վերջի համարը սիրելիներ կարդան, Գործ Խառաքելոց 19-րդ գլուխ, 11-ից 23-րդ համարները։ Աստված ոչ պակաս զորավոր գործեր էր անում Պողոսի միջոցով, մինչև իսկ նրա քրտնած չորացած թաշկինակը կամ վարշամակն էին տանում հիվանդների մոտ և աղտերը հեռանում էին նրանցից ու չար ոգիները դուրս էին գալիս նրանց միջից։ Այսօր շատ կախարդներ ասում են, ինչ ունես, մազակալ բեր, այդ մարդուց մի հատ իր բեր, կախարդում են, թալիսման են սարքում, տարքիս ծոցը, դիր ավտոյի մեջ, այս արա, այն արա, շատ զգուշ լինենք։ Տարիներ առաջ մեկ այդպես կախարդած իր էր բերե, շատ թանգանոց, մեր տարեց եղբորը ասել էր, հեսա, կախարդել են, բան ինչ անեմ, ասել էր, տարքից զիբիլը, աղբը, ոնց էսի, հա, կախարդած բանա, պիղծ բանա։ Մենք կատակ չանենք, Աստված Իսրայելին ասում էր, ինչ արեք, կմտնեք Սավուղին, ինչ ասեց, մեծից փոքր ասես, ջարդի, պիղծ բաներ են վերացրա, մարդը ընտիր անասուններ ա բերեց, տիրոջը զոհի, Աստված դրանց պիղծ էր համարում, ուր ես դու բերե, որ զոհես այդ պիղծ բաները Աստծուն, ուրեմն ինչը որ զզվելի ա, ատելի ա տիրոջը, թող ամենա թանգանոց բանը լինի, քիծենքո։ Այսօր մարդիկ թալիսմաններ, այսօր շատ տարածված է, չէ՞, Երուսաղեմից կարմիր թել են բերում։ Լավ, Երուսաղեմից Քրիստոսի հարության հավատը չեք բերում։ Քրիստոսը, որ ապրել է այդտեղ, կյանք ա տվել այդտեղ, խաչի զորությունը չեք բերում, զորությունը թելի մեջ, հա՞։ Եվ այդ թալիսման են սարքել։ Բայց այստեղ ինչը կարդում են Գործ Խառաքելոցում, որ առաքյալի քրտնած թաշկինակը դնում էին հիվանդների վրա, Հիսուսի անունով էին դնում։ Եվ Աստված զորություն էր իջացնում, այդ մարդիկ լավանում էին։ Բայց կախարդները Հիսուսի անունով չեն անում ու չեն էլ կարա, հիմա կտեսնենք։ Եվ ինչ էր լինում, սիրելիներ, եւ ահա շրջի քրեաներից ոմանք, որ երթվեցնողներ էին, հանդգնեցին Տեր Հիսուսի անունով կանչել չար ոգիներ ունեցողի վրա, ասելով, երթվեցնում եմ քեզ Հիսուսով, որի մասին քարոզում է Պողոսը, այս անողները ոմն Սկևայի հրեա քահանայապետի 7 որդիներն էին, սակայն չար ոգին պատասխանեց նրանց և ասաց, Հիսուսին գիտեմ, Պողոսին ճանաչում եմ, բայց դուք ով եք։ Եվ այն մարդը, որի մեջ չար ոգին կար, վազեց նրանց վրա, երկուսին էլ բռնելով գետին զարկեց նրանց, այնպես որ նրանք մերկ ու վիրավոր փախան այդտեղից։ Այսօր շատ մարդիկ կարող ասեն Հիսուսի անունով, հրա դև դուրս արի հրամայի, շատ զգուշ ենք։ Ժամանակ կար, երբ որ մեր հայ առաքելական եկեղեցու մեջ պաշտոն կար, երթվեցնողներ, սրանք հատուկ պաշտոնյաներ են, որ դիվահարներին կարային դև հանեին։ Հիմա այդ շնորը քահանաներին անցած, քահանաները կարան դիվահար մարդկանց, մենք տանում ենք հոգևորականները, հատուկ աղոթք են անում, իմացեք, շատ կարևոր է այս բանը։ Մարդիկ էին հայտնվել, որ Հիսուսի անունը օգտագործում էին դև հանելու, և դև ասեց, մի ոպե, Պողոսին է գիտեմ, այս մեկին էլ, դուք ով եք։ Ուրեմն եթե
Աստված իմ Տերը չի, իրա զորությունից ես ուզենամ օգտվեմ բաներ անեմ զգուշ լինենք։ Տիրոջ խոսքը ինչա, երկսայրի սուրը, սխալ օգտագործես քեզը խփելու։ Մինչև Հիսուսից վկայելը խոսալը, իմ կյանքը պետքա Քրիստոսով լցված կյանք լինի, սիրելիներ։ Հոգևոր կյանք ապրել, քրիստոնեական կյանք ապրելը, կներեք, ժամով չի, սիրելի քույր երեխպայրներ։ Հոգևոր կյանք ապրելը սա մեր էությունը պետքա լինի, ոչ թե աշխատանք եմ գալիս, աշխատանքը սպրծավ գնում եմ տուն։ Կամ որտեղ ինձ պետքա Հիսուսին հավատամ, որտեղ ինձ պետք չի չհավատամ։ Հենց նեղն եմ, Աստծո անունը կանչեմ, հենց լայն օրերի մեջ եմ, Աստված ինձ պետք չի։ Էսի հոգևոր կյանք չի։ Հոգևոր կյանքը ինչ վիճակի մեջ ես դու, ամբողջովին նվիրված կյանքը։ Հոգևոր կյանքը Քրիստոսով ընթացող մի կյանք է, սիրելիներ։ Եվ այս մարդիկ փորձեցին այդ զորությունը օգտագործել և Դևը ինչ արեց, հասավ իրանց խփեց։ Մենք էլ կարողա դիվահարներ տեսնենք մեր կյանքում, զգուշ լինենք հրամայելուց։ Մենք կարանք խաչակնքենք, ասենք Տեր Հիսուս, պահի ինձ քո զորությամբ, այս խեղճին էլ ողորմություն արա։ Պարզ աղոթք, պարզ, բայց դիվահարի նման այսօր մարնավոր մի հիվանդություն կա, որի անունը էպիլեպսիա, շատ զգուշ լինենք, որ էպիլեպսիկ տենանք, չասենք, դիվահար է այս, զգուշ լինենք, ֆիզիկական խախտում ունեցող մարդիկ կան, պատահել է իմ կյանքում, որ փողոցում կարացել եմ օգնեմ, բայց այդ օգնելուց չեմ իմացել, ով է ինչա, այս սրտիս մեջ աղոտ քանելով եմ մոտեցել, ու բանից պարզվեց, որ էպիլեպսիկ հիվանդ էր այդ մարդը։ Մեր կողքերն էլ կարան այդպես մարդիկ լինեն, մենք աղոթքով կարան օգտակար լինենք ու ուրիշ ոչ մի բան։ Եվ ասում է, այս բաները հայտնի դարձավ Եփեսոսում բնակվող բոլոր հրեաներին ու հեթանոսներին, նրանց բոլորի մեջ ահ ընկավ, վախ ընկավ և փառավորում էին Տեր Հիսուսի անունը։ Հավատացյալներից շատերը գալիս խոստովանում էին ու պատմում իրենց արարքները։ Կախարդությամբ զբաղվորներից շատերը բերում էին իրենց գրքերը և բոլորի առջև այրում, նրանց գինը հաշվեցին և գտան, որ 50,000 արծաթ դահեկան էր։ Մեկ դահեկանը այդ օրվա մեկ աշխատողի աշխատավարձն էր, պատկերացրեք, կախարդական գրքեր կային, գալարներ էին ընտենց, գալիս էին իբր աղոթքներ կախարդական, որ անեք ձեզ լավ կլինի, մարդիկ ընկել էին դրա մեջ։ Բայց տեսան Քրիստոսի զորությունը, տեսան Աստծո զորությունը և այդ իրանց գրքերը ամեն բան կախարդական բերում վառում էին։ Այսօր մեր տներից էլ չհամաչենք, երազահաններ կան, բախտագուշակներ, օրացույց, չգիտեմ ինչեր, հա, կախարդանքներով, այս բաները, սիրելի քույր երեխաներ, մի թողեք մնա ձեր ընտանիքներում, ձեր տների մեջ, կգտնեք այտենց գիրք, վախում եք, վառեք, պատրեք, բերեք, մենք կանենք։ Մի պահեք կախարդական ոչ մի ապրանք, ոչ մի գիրք, ոչ մի թալիսման, ոչ մի շոր ու չգիտեմ ինչ։ Ինչքան մարդիկ կան, որ այսօր իրանց ընտանիքների վրա չարիք է գալիս, որովհետև իրանց տան մեջ թուխտուգիր են արել, կախարդություն են արել և խեղճ մարդը տեղյակ չի։ Դրա համար մեր մայր եկեղեցին մի շատ լավ բան ունի, տնորդն է անում, տարվա մեջ գոնե մեկ անգամ կանչում ենք հոգևորականին, գալիս տնորդն է անում, հիմա թուղթ ու գիրը պատիտ մեջ է, ինչ ես անելու, տունը տիպլցն ես, բայց չէ, բերում ես քահանան աղոտ քահանում, ինչի կա դառնում չարի զորությունը, նայք, սա էլ իրա մյուս կողմ ունի, երբեմն մենք հոգևորական ենք հրավիրում, գալիս է մեր տան մեջ տնորդն է անում, բայց այդ տան մեջ օրհնությունը մնում այդ տան ապրողների ապրած կյանքի հիման վրա։ Եթե քահանապտի բերեմ տունս օրհնի, հաջորդ օրը կնգաս հետ կռվեմ, հայո եմ, այդ տանը աղոտք չլինի, սուրբ գրքի ընթերցանություն չլինի, այդ օրհնությունը չի մնում այդ տան վրա։ Ոչ մեկ մեզ չխափի։ Օրհնողը Աստված է, տենում է ես ինչքան եմ փափագում իրա խոսքը պահեմ, տենում է ինչքան եմ ես փափագում այդ խաղաղությունը պահեմ, այդքան էլ օրհնում է Տերը։ Ոչ թե ես իմ համար ոնց գիտեմ ապրեմ, Աստված դե օրհնի տենը։ Աստված ծաղր չի լինում։ Եվ վերջինը, սիրելիներ, որ ուզում եմ ընթերցել մեր համար հատուկ, որ շատ զգուշ լինենք, ամեն տեսակ կախարդություն, գուշակություն կլինի դա հաղորդում, թե ինչ, այդ տեսակ մարդկանց հետ քայլելու, ընթանալու հայտնություն 21-րդ գլուխ վերջի համարն եմ ուզում կարդալ և վերջացնել, 8-րդ համարը, 21-ի 8-ը, Տիրոջ խոսքը ասում է հետևյալը.
Իսկ ծույլերի մեկ այլ թարգմանության մեջ ծույլերը դրանք վախկոտներն են։ Ասում է իսկ ծույլերի ու անհավատների, ոչրագործների, պորնիկների, կախարդների, կրապաշների, հմայողների և բոլոր ստախոս ամբարիշների բաժինը ծծումբով ու հրով այրվող լճի մեջը, որ երկրորդ մահն է։ Նայեք, կախարդների, հմայողների մեզ ոչ մեկ չխափի։ Մեկը չասի, գախնի կախարդի մոտ կգնամ, հետո էլ կեթան պատարակին ամենք ասեմ։ Շփոթվում ես, սիրելի քույր եղբայր կամ անհայտ կերպար, շփոթվում ես։ Շատ զգուշ լինենք, տիրոջ խոսքը պարապտեղը չի ասում։ Բոլոր կախարդների, գուշակների, հմայողների վերջը, եթե չապաշխարեն, ասում ծծմբով լիճնը։ Սա ես չեմ ասում, տիրոջ խոսքն է ասում։ Դրա համար թող մեր մեջ էլ տիրոջ վախը ընկնի, սիրելիներ։ Մենք էլ վախենանք տիրոջից, երկյուղենք տիրոջից և երբեք չարի ճամփաների վրա չկանգնենք, ահել թե ջահել։ Նեղության մեջ ես, փորձանքի մեջ ես, դժբախտության մեջ ես, Քրիստոսի ճանապարհը գա, գան Քրիստոսի իշխանությունից օգտվենք, գան Քրիստոսի ամենակարող զորությունը խնդրենք, հարության զորության տակ մտնենք, ոչ թե գնանք մահկանացու մի հատ կախարդի, որը իր կյանքն էլ չի կարա պահի, ոչ թե գնանք մի հատ գուշակի, ով որ չգիտես ով է, ինչեր է անում և մեզ գցում ավելի ծանր վիճակների մեջ։ Խավարի մեջ գնալու փոխարեն գնանք լույսի մեջ։ Տերը թող օրհնի, զորացնի ամենքիս, իր անվան ու պարքի համար, ամեն։